Ողջույնի հեռուստադիտողներ, եթերում հայուհինը նոր եւ հետաքրքիր թեմաներով։ Գուցե այսօրվա հաղորդումը կօգնի հենց ձեզ ստանալու մի շարք հետաքրքրող հարցերի պատասխաններ։ Այսօր ծրագրում առաջարկում եմ դիտել։ Հայուհու խոհանոցում համեղ ու սննդարար ուտեստ՝ դդմապուր, պատրաստում ենք սիրով։ Երիտասարդ ուսումնասիրողներ, հետաքրքիր ուսումնասիրություններ, նոր խորագիր հայուհին գիտության մեջ։ Հայուհու հյուրասրահ, հանդիպում դերասանուհի Ալլա Վարդանյանի հետ։ Հայոց գավառների կյանքն ու կենցաղը, արվեստն ու մշակույթը 100 տարի առաջ, պատմում են հայտնիները։ Դդումը հին հայոց խոհանոցում շատ տարածված բնամթերք է եղել եւ դդումի զանազան կերակուրներ են պատրաստել։ Հայուհու խոհանոցում այսօր դդումով ապուր է, բայց փոքրինչ ժամանակակից մոդեռն մոտեցմամբ։ Իմ կողքին է Պատիո ռեստորանի շեֆ Արար Գոր Մարկոսյանը, ողջույն Գոց, եւ այսօր շատ հետաքրքիր ուտես ենք ներկայացնելու մեր հեռուստադիտողներին։ Անունը դդմապուր։ Այո, շատ պարզ։ Դդմապուր իրեն ջերոցի մեջ խորովելու ենք։ Մեզ անհրաժեշտ բաղադրիչները նախ ներկայացնենք հեռուստադիտողներին։ Դե իհարկե դդում, համեմունքներից Եղեգնյա շաքարավազ, կարմիր պղպեղ, շագանակի փոշի, մշկնկույս, մայրնկույս, չորահացեր հարստացված նախապես զեյթունի ձեթով և մի փոքր կաթ։ Տնական կաթ, ընդ որում, այո։ Օգտագործելու ենք նաև անիսոնային օղի, և մի փոքր էքստրա վերջին ձիթային։ Դե նախ եւ առաջ պետք է դդումը տեղափոխել ջերոց, դրա համար փայլատիտեղ ենք օգտագործում, որպեսզի հյութը չկորցնենք։ Շաքարավազ ավելացնենք, մի քիչ շագանակի փոշի, կարմիր պղպեղ, մշկնկույզի քերուկ, մայրնկույզ, մի քիչ անիսոնային ալկոհոլ, էքստրա ձիթայուղ և ծովյախ։ Այս ուտեստը կարծում եմ այն հեռուստադիտողների կամ այն ընտանային տնտեսուհիների համար է, ովքեր ժամանակ քիչ ունեն և շատ արագ պետք է ընտանիքին կերակրեն։ Պատրաստվելու է հաշված րոպեների ընթացքում ու ըստ էության շատ ջանքեր չի պահանջում։ Անիսոնից շատ հաճելի բուրմունք է տարածվել այստեղ, կրկնակի փայլատիտեղ։ Կարող ենք տեղափոխել ջերոցի մեջ։ Ողջան տեղափոխում ենք ջերոց։ Քանի րոպեով? 15 րոպե։ Շատ լավ։ Ժամանակն է ջերոցից դուրս բերել դդումը, բայց դեռ մշակման աշխատանքներ ունենք, սիրելի հեռուստադիտողներ։ Օ, ինչ է այստեղ կատարվում, ցույց տանք մեր հեռուստադիտողներին։ Մենք իհարկե ջերոցում խորովեցինք դդումը, որպեսզի սննդային և համային հատկանիշների կորուստ չունենանք, բայց կրկնակի մշակման կարիք է զգում այս ամենը։ Մի քիչ ավելացնենք կաթ։ Չի կտրվի։ Չէ։ Մի քիչ նորից շագանակի փոշի։ Եվ գնանք գազօջախի մոտ։
Այո, վերջ ելի հրստադիտողներ, ավարտին հասավ մեր աշխատանքը, մեզ մնում է ապուրը տեղափոխել մատուցվող ափսեի մեջ և մատուցել։ Շատ թանձր ստացվեց մեր ապուրը, ընդ որում դեռ սերուցք էլ չենք օգտագործել, միայն կաթով և դդումի այս պտղամսով ստացանք այս թանձրուկը։ Չորահաց, այո, մայրնկուց, շագանակի փոշի և մի քանի հատիկ պղպեղ իմ կողմից, դեմ չեք։ Ոչ, ես շատ երեցիք ստացվեց այդպես և մի քիչ էլ ձիթայուղ ենք ավելացնում, վերջ, խնդրեմ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր եղանակով այս ապուրը ներկայացնելու և պատրաստելու համար, կարծում եմ մեր հեռուստադիտողներին այն ևս դուր կգա, առաջարկում եմ փորձել և վիտամիններով հարուստ ծնունդ օգտագործել։ Բարյախորժակ։ Կյանքը ցույց է տվել, որ հայուհին ոչ միայն հոգատար մայր է, սիրող կին, այլև վճռական գործիչ է հասարակական քաղաքական դաշտում և կարող ուժ գիտության բնագավառում։ Հայուհին սկսում է նոր շարք, որի հերոսները կանայք են, ովքեր նվիրվել են գիտությանը և փորձում են իրենց գործունեությամբ զարգացնել և առաջ մղել հայ գիտական միտքը։ Ուսումնասիրության օբյեկտները չղջիկներն են, ձեռքաթևավորները։ Ես ընտրեցի նրանց ուսումնասիրել, քանի որ ուզում էի իմանալ, թե նրանք ինչպես են ապրում, որտեղ են ապրում, ինչ առանձնահատկություններ ունեն, քանի որ նրանք կատնասումներ են ու ունեն յուրահատուկ կենսակերպ։ Եվ այդ նույն ժամանակահատվածում իմացա, որ կան գիտնականներ, որոնք ուզում են զբաղվել նրանց գլխում ընթացող նեյրոգենեզի, այսինքն արդյոք նեյրոններ առաջանում են թե ոչ այդ գործընթացներով, սակայն չեն գտնում անհատի, ով որ կուզենար դրանով զբաղվել Հայաստանում։ Ինձ ներկայացրեց իմ ղեկավարը և ես սկսեցի այդ գործով զբաղվել։ Մեր հետազոտությունների համար մենք ընտրել ենք այն ձեռքաթևավորները, որոնք կարմիր գրքում գրանցված չեն, քանի որ մենք բացի նեյրոանատոմիական փորձերից զբաղվում ենք նաև չղջիկների պահպանությամբ։ Նեյրոանատոմիական ուսումնասիրությունների համար հարկավոր էր, որ ձեռքաթևավորներին բռնեինք։ Մենք ինչպես էինք վարվում, մոտենում էինք այն ժամանակ ցերեկվա ժամերին, երբ որ գաղութը կամ տվյալ մի քանի անհատ քարանձավում քնած են լինում, մենք փորձում էինք նրանց վերցնել հատուկ սարքերի միջոցով, ձեռքերով նույնիսկ, բայց փորձելով չվնասել նրանց։ Ընտրեցինք օրինակ փոքր պայթակթին, որը ապրում է մի տեղ, սնվում է մի այլ տեղ, բայց կարող է ձմեռել մի տեղում, իսկ ամառը անցկացնել մեկ այլ վայրում, այսինքն նրանց ամեն մի սննդի համար, որսի համար նկատի ունեմ, այսինքն գնալ ձմեռելու, մայրական գաղութ ստեղծել, որտեղ փոքրիկներին պահում են առանձին գաղութում, այդ ամենի համար նրանք ընտրում են առանձին տեղեր, այսինքն գաղթեր են կատարում և դա այդ ամենը իրենց մոտ ֆիքսվում է ուղեղում, այսինքն պետք է շատ լավ տարածական հիշողություն ունենան, որ հիշեն, որտեղ են ուտում, ուր պետք է գնան ու ինչ պետք է անեն։ Այն չղջիկները, ովքեր որ լավ միգրացիա են կատարում, գաղթում են մի տեղից մյուս տեղը, նրանց մոտ նեյրոնները բավականին շատ են արտադրվում, առաջանում, իսկ այն չղջիկները, որոնք որ կարճ դիստանցիաներում են իրանց միգրացիան կատարում, նրանց մոտ քիչ է նեյրոնների քանակը։ Դա ևս մեկ քայլ էր, ևս մեկ հետազոտություն, որը համալրում է այդ Ալցգեյմերի հիվանդությամբ զբաղվող գիտնականների ընդհանուր հարցաշարներից որևէ հարցի պատասխան մենք ստացանք, որը հետագայում կարող են օգտագործել ինչ-որ մեծ արդեն գլոբալ հարցեր լուծելու համար։ Իհարկե Հայաստանում չկատարվեց, կատարվեց Լեհաստանում, որովհետև մեր մոտ չունեինք այն համապատասխան տեխնիկան, որը կարելի էր օգտագործել, այսինքն մենք ստանում էինք կտրվածքներ ուղեղի, որոնք պետք է կոնֆոկալ միկրոսկոպի միջոցով նայել, արդեն ֆլուորեսենտ մանրադիտակները, որ այն ժամանակ մենք դեռ չունեինք 2-3 տարի առաջ, հիմա արդեն կամաց-կամաց փորձում ենք այդ ամենը ունենալ։ Վերցրեցինք ուղեղներ, որոնք նախա
մշակվեցին արդեն Հայաստանում, իսկ հետո գլխուղեղները տեղափոխվեցին Լեհաստանի Նենսկի անվան էքսպերիմենտալ կենսաբանության ինստիտուտ, որտեղ մենք կատարեցինք այդ ուսումնասիրությունները։ Նպատակը հետևյալն էր՝ ուսումնասիրել նոր նեյրոնների առաջացումը, որովհետև դա գերխնդիր է դառել այժմյան գիտնականների համար և որոնք ուզում են իմանալ, ինչպիսի մեխանիզմներով է դա ընթանում, որպիսի հետագայում արդեն տեսնենք, թե ինչ քայլեր կարելի է անել Ալցգեյմերի, Պարկինսոնի հիվանդությունների բուժման համար։ Գոյություն ունեն հատուկ մեթոդներ, որոնց միջոցով մենք պարզեցինք, որ դրանք նոր առաջացած են, ընդ որում դրանք կարողանում են գաղթել այլ կենտրոններ ևս։ Դա ևս բերում է նրան, որ կարելի է հետագայում ուղղորդել այդ բջիջներին կոնկրետ այն կենտրոնները, որտեղ որ մահանում են Պարկինսոնի և Ալցգեյմերի և այլ մի շարք հիվանդությունների բուժման նպատակով։ Այժմ սիրելի հեռուստադիտողներ, սիրո ուզում եմ ներկայացնել իմ զրուցակցին, Հայուհու հյուրասրահում Հայաստանի վաստակավոր արտիստ դերասանուհի Ալլա Վարդանյանն է։ Բարև ձեզ, Ալլա։ Բարև ձեզ։ Դուք այն դերասանուհիներից եք, որ չեք միջամտել ձեր արտաքին գեղեցկությանը, և աչքերն են ձեր աչքերի գույնը, և քիթը, և շուրթերը, ումից եք ժառանգել ձեր տվյալները։ Ծնողներից։ Ուկրաինայի մայրիկից։ Մայրս, այո, մայրս Ուկրաինայի, հայրս հայ։ Ես շատ հետաքրքիր խառնուրդ ստացեց։ Այսօր հայ աղջիկները գրեթե մեկը մյուսին շատ են նման, որովհետև շատ են փոխում իրենց արտաքինը։ Այո, դե գիտեք, երևի մոդան է այդպիսին, բոլորը ինչ-որ նմանվում են։ Նույն հոնքերով, նույն դիմահարդարմամբ։ Այդ հոնքերը իհարկե ես ահավոր ծանր եմ տանում, նույնիսկ մի անգամ խանութում մի հատ աղջիկ տեսա, որ ունքերը նկարել էր, ինչ էր անում, շատ երկար կանգնեցի, նայեցի, բարեբախտաբար աղջիկաս հետ էին, արդեն ոնց որ ուզում էին ինչ-որ բան ասել, աղջիկս ասաց, զսպիր, մամա, զսպիր և գնա առաջ, դա քո գործը չէ, բայց ինչու, իհարկե շատ ենք նմանվել և դրանում ենք հոնքերով ենք նմանվում և սև գույնով շատ զգեստները, բոլորս նենց սև ենք մանգալիս։ Այ հետաքրքիր եմ, ինքս ասում եմ, չէ այդ սևին դեմ եմ, բայց ստացվեց, որ ինչ-որ մի քանի զգեստ, ես էլ նույնիսկ բավականին շատ սև զգեստ ունեմ, դա չգիտեմ ինչպես է դա ստացվում, եվ ինքնաբերաբար ստացվում է, այ, ու նույնիսկ չեմ կարող հիմա մեղադրել այն մյուս աղջիկներին և մյուսներին։ Ձեր ծննդավայրը Գերմանիան է, այո, ոչ Հայաստանը, երկար եք այնտեղ ապրել։ Ոչ, իհարկե ոչ, 3 տարեկան էին, մենք եկանք Հայաստան, հայրիկս առաջարկում էր Ռուսաստանում աշխատելու, օդաչու էր ինքը, Ռուսաստանում կամ Կովկաս, դե իհարկե հայրս նախընտրեց Հայաստանը, պարզը, մայրս չէր համակերպվում, այսինքն դեռ երբ որ չէր եկել, բայց գալուց հետո իհարկե հասկացավ այն ժողովուրդը, իմիջալուց ասեմ, որ մայրական կողմը շատ նման են հայերին, էլի հյուրասեր, բաց դռներով, ամեն ինչը շատ նման էին։ Հետո մայրս որ եկավ, հանդարտվեց, իր վերջի տարիները, որ գնում էր եղբորս մոտ Մոսկվան, կես տարի այնտեղ էր ապրում, կես տարի ասեմ, առանց Հայաստանի չէր դիմում, իհարկե։ Մենք շատ էր սիրում, ընտելացել էր և սիրել էր։ Այս դուք այն ամենայնիվ, թեև ձեր մայրը ազգությամբ Ուկրաինուհի էր, ստացել եք հայկական դաստիարակություն։ Խիստ պայմաններում եք մեծացել։ Ծնողներս եղել են օրինակ, այնպես չի եղել այդ մի արա, այսպես մի արա, դա չի եղել մեր ընտանիքում։ Հետաքրքիր է, մեր ընտանիքում մայրիկիցս ինչ եմ ժառանգել, ժառանգել եմ մեծերը դեպի ընտանիքը, դեպի ամուսին, երեխաները, ես տեսել եմ ինչպես է մայրս միշտ հայրիկի սպասում, անհանգիստ գիշերները կարող է չքներ, մինչև հայրս ռեսիստում չկա գիշերներով, կամ ինչը տեսել եմ և դա ոնց որ ընկալում ես, ոնց դու տենց ես մեծանում, այդ միջավայրում ես մեծանում, երևի այդպես էլ պետք է լինի։ Հետաքրքիր է, երբ որ ես արդեն երեխա ունեցա,
աղջիկս մեզ ծնվեց, դե մենք առանձին էինք ապրում Արմենի հետ, իր ծնողների հետ չենք, ես Արմենը, աղջիկս, մայրս միշտ զանգում էր ու ասում, այսպես արա, այնպես արա, նա երեխան հոչի մրսեց, հոչը հազաց, հոչ սառը ջուր չխմեց, համբերատար ասում է, լավ մամա, հասկացան, լսափողը դնում է ու երկար զարմացած մտածում է, ասում, բայց չէ, որ ես մայր եմ, ես ոնց կարող եմ անուշադիր լինել, հիմա նույն բան ես անում եմ իմ աղջիկն է այն։ Նմանվել եք ձեր մայրիկին։ Այո, օրը հազար անգամ կարող եմ զանգել և ասել թողնում այսպես արա, այնպես արա, հոյիվ անգել։ Եվ իրենք էլ ասում են հասկացանք մամա։ Դուք Սունդուկյան թատրոնում ձեռք բերեցիք ոչ միայն ձեր մասնագիտությունը, մասնագիտական հմտությունները, այլև գտաք ձեր կյանքի ուղեկցին Արմեն Մարությանին, երկու դերասան մեկ ընտանիքին շատ չի։ Ես գտնում եմ ավելի հետաքրքիր եմ, ավելի հետաքրքիր, ավելի ինձով կարողանում ես կիսվել, ինչ-որ բան այդ խոսակցության մեջ նույնիսկ այդ կերպարին ինչ-որ բան գտնել, հա, որ խոսում ես անդադեմեր տան, անդադերերից, բաներից, որ գալիս են, կիսվում են, այդտեղ ինչ-որ բան նույնիսկ ծնվում են, ինչ-որ միտք է ծնվում, ինչ-որ կերպար է ծնվում, իսկ դա շատ հետաքրքիր է։ Դուք բնավորությամբ ակտիվ մարդ եք։ Ես հիմա եմ մի քիչ ակտիվացել, ոնց որ Արմենը ասում, այս վերջերս դու շատ ես խոսում, ոչ, ես շատ հանգիստ է, շատ հանդարտ, շատ հանգիստ ընտանիքից եմ, այս այդնես, լավ, հանգիստ, ինձ էլ նես հանգիստ վերաբերում, շատ, իսկ հիմա երևի մի քիչ մեծացել եմ, մի քիչ կյանքի փորձը, մի քիչ ակտիվացել եմ, բայց Արմենի դուրը չի գալիս։ Դուք բազմաթիվ դերեր եք կերտել, կանանց բազմաթիվ կերպարներ եք կերտել, ինչպիսին պիտի լինի դերը, որ դուք սիրով այն խաղաք և ինչպիսի դերերից եք հրաժարվում սովորաբար։ Ինձ համար կապ չունի մեծ դեր լինի, փոքր դեր լինի, այդ կերպարը պիտի ինչ-որ հետաքրքիր կերպար, հա, ասելիք ունենա, եթե այդ կերպարը ասելիք ունի, հա, ինչ-որ դու ուզում ես այդ դերի միջոցով ասել, մյուսների հետ կիսվել, հանդիսատեսի հետ, ուրեմն դա պետք է խաղալ։ Ինձ թվում է դերասանները միշտ երկու կյանք են ունենում, երկու կյանքով են ապրում, այն կյանքը, որ տիրում է բեմում, և իրական կյանքը, որով դուք ապրում եք Անորիայում։ Երբ իջնում եք բեմից և թատրոնի շենքից դուրս եք գալիս, ինչպիսին է ձեզ կյանքը թվում ամեն անգամ, մեր իրականությունը։ Դե ինչ-որ պրոբլեմներ կան, իհարկե, իրականության մեջ շատ պրոբլեմներ կան, բայց իհարկե բեմում… Որ տիրույթն է ձեզ ավելի հետաքրքիր և հարուստ թվում։ Բեմում։ Բեմում։ Դե գիտեք ինչ, որտև սիրում է մեկը, այսինքն դերասան ընդհանրապես, սիրում է, եթե ինքը զբաղվում է այդ գործով, ուրեմն շատ է սիրում, դե գիտեք այդքան շատ չենք վաստակում, մենք սիրում ենք ուղղակի, նվիրվում ենք։ Դուք 80-ականների վերջին և 90-ականների սկզբին մանկական հաղորդում էիք վարում, բարի գիշեր երեխաներ, կարծում եմ հեռուստադիտողները կհիշեն ձեզ նաև հեռուստաեթերից, իսկ այսօր ունեք 4 թորնիկ և էլի գործ ունեք, շփվում եք երեխաների հետ, ինչպես էիք ընկալում երեխաներին երիտասարդ տարիքում և հիմա, երբ արդեն տատիկ եք։ Երեխաներս այն ժամանակ փոքր էին, միշտ թողնում էին տատիկների մոտ ու ազում էին այդ հաղորդման, ես այնքան նվիրված էին, ես այնքան էի սիրում, հիմա թորնիկները զարմանում են, որ մեկ-մեկ ինձ ասում են ալամորակ հույր, օտար մարդիկ, իրենք չեն հասկանում, մեկ սենց, նո, ավելի փոքրներ, ասում, ալա, բայց դու մեր տատիկն ես, սուրս մարդիկ մեն բարեկամ չեն, մեր զարմացած նայն են։ Կցանկանայիք վերադառնալ ալամորակ հույրի կերպարին ձեր։ Դե գիտեք ինչ որ արված է, արված է, ոնց որ պատմության գիրկն ընկած, նա հետաքրքիր է, ինչու ոչ, հետաքրքիր է, ինչ էր փոխվելու, չէ, հոգեպես արդեն տարիներ անց, չգիտեմ։ Երբևէ ցանկություն եղել է ապրել այլ երկրում։ Ես շատ եմ սիրում Հայաստանը, նույնիսկ փոքր ժամանակ, դե մենք միշտ պարզը գնում ենք
Ուկրաինա մայրիկիս հետ ինքը իր ծնողների մոտ էր գնում։ Պարտակին ամենամառ մենք գնում էինք։ Ու միևնույն է, երևի այդ ժամանակվանից հա արդեն այդ սերը դեպի երկիրը ավելի շատ էր միշտ գնում է ու սրտատրուցվածում է երբ եմ վերադառնալու։ Չգիտեմ, ես շատ եմ սիրում Հայաստան։ Գնալու մտադրություններ չկա։ Ոչ։ Չէ, չեմ էլ ուզենա հանկարծ ինձ ինչ-որ բան լինի, չեմ ուզենա։ Ձեր ընտանիքում ձեր մասնագիտությունը չեն շարունակել։ Ոչ, մեծ աղջիկս դե ավարտել է ինքը դաշնակահարուհի դասը տալի Ռոմանոս Մելիքյանի ուսումնարանում։ Փոքր աղջիկս էլ խմբավար եմ և նույնպես և Ռոմանոսում եմ դասավանդում, արվեստի դպրոցում երաժշտական վրճի աշխատում եմ։ Ես շատ գոհ եմ, ինձ համար մի քիչ ավելի դժվար է, բայց միևնույն է, ես գոհ եմ, որ իրենք գտել են իրենց տեղը, դա ամենակարևորն է։ Ինչ խորհուրդ կտաք այն երիտասարդ հայուհիներին, ովքեր այսօր թատրոնում են։ Մի քիչ չնեղվեն, հա, եթե դեր չստանան կամ հետաքրքիր չէ լինի դերը, մի քիչ պետք է սպասեն։ Մի քիչ ավելի որ հանգիստ լինեն, սպասեն, հավատան, ինձ թվում է ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը Հայաստանի վաստակավոր արտիստ դերասանուհի Ալլա Վարդանյանն էր։ Ծրագրի վերջում անդրադարձ մեր մեծ հայրենիքին։ Մենք ներկայացնում ենք հին հայոց կենցաղը, արվեստն ու մշակույթը ըստ գավառների, ինչպես նաև բարքերն ու սկզբունքները, որով ապրում և առաջնորդվում էին մեր նախնիները 100 տարի առաջ։ Եվ այսպես պատմում են հայտնիները։ Արջեշներ, մեր պապերի հայրենիքը, մի չքնաղ ու հայաշունչ գավառակ վասպուրական աշխարհում, որ Արջեշ գետակի գետաբերանին էր։ Ձգվում էր մեր հրաշք Վանալճից մինչև մեր դրախտային ծաղկանց լեռները։ Ինչեր ասես, որ չեն անցել Արջեշի գլխով, էլ բյուզանդացի ու արաբներ, էլ թուրքեր ու քրդեր, էլ պարսիկներ ու ռուսներ, էլ չեմ ասում բազմաթիվ երկրաշարժեր։ Եվ այսքանից հետո մեկ է, 100 տարի առաջ Արջեշը Վանի նահանգի ամենահայաշատ գավառներից էր, նույն այդ ռուսների ասած բնակչության 64%-ը։ 100 տարի առաջ մեր գյուղերում, օրորանում, գանձակում, ծայծակում, հարությունում, մատղավանքում ու էլի շատ շեներում հայն էր աշխատողն ու քրտինք թափողը, տուն ու տեղ դնողը, հողին շունչ ու ոգի տվողը։ Մերոնք էին երկրագործն ու գինեգործը, ձկնորսն ու այգեգործը, առևտրականն ու արհեստավորը, զավակ ծնողն ու դաստիարակողը։ 100 տարի առաջ արհավիրքը մեր Արջեշել մտավ։ Մերոնք ճիշտ է պայքարեցին, բայց քիչ էին ու անզեն։ Գաղթեցին մի օր անպայման վերադառնալու։ Մեր հազարամյա տաճարների ու ամրոցների ավերակներին, մեծոբավանքին ու լքյալ տներին տեր կանգնելու հույսով։ Արջեշը մեր հայրենիքն է։ Այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առավել հետաքրքիր թեմաներով կհանդիպենք հաջորդ թողարկմանը։ Մեզ հետ կարող եք կապվել էլեկտրոնային փոստի միջոցով, իսկ հայուհու թողարկումներին հետևել նաև Երկիր Մեդիայի պաշտոնական կայքում և YouTube-ով։ Ձեզ հետ հայուհիներ, ինչ նոր հանդիպում։